Հարգելի հայրենակիցներ, հարգելի գործընկերներ, իմ խորին համոզմամբ այն վիճակը, որ ստեղծվել է Հայաստանում եւ այն անվտանգային մարտահրավերները, որ մենք հիմա ունենք, հետևանք է քաղաքական անբարոյականության, որովհետեւ երբ որ կյանքը դառնում է անբարոյական, այսպիսի հետևանքները անխուսափելի են։ Ինչպես է ստեղծվել Հայաստանի Հանրապետությունը։ Հայաստանի Հանրապետությունը հետևանք է Ղարաբաղյան շարժման եւ այն նպատակները, որը մենք դրել ենք, եւ այն առաքելությունը, որը մենք դրել ենք Հայաստանի Հանրապետության հիմքում, արձանագրված է անկախության հռչակագրում։ Հայաստանի Հանրապետությունը ստեղծվել է պայքար մինչև վերջ եւ միացում կարգախոսների ներքո։ Ինչ է նշանակում պայքար մինչև վերջը, այսինքն պայքար այնքան, մինչև Արցախը կմնա հայկական եւ ի վերջո կվերամիավորվի մայր հայրենիքի հետ։ Ընտրվեց մարտավարություն, անկախություն, որից հետո անկախության հռչակագրում ամրագրված նպատակի իրականացում։ Միացում կարգախոսը հենց այդ մասին էր։ Բայց Ղարաբաղի շարժման ալիքի վրա իշխանության գալուց հետո, իշխանության ամենաբարդ մակարդակով հնչել է տեսակետ, որ Ղարաբաղը կարող է մնալ Ադրբեջանի կազմում։ Մեծ հաշվով հնչել է տեսակետ, որ Ղարաբաղը դեռ է, որից պետք է ազատվել լավ ապրելու համար։ Սա կոչվում է քաղաքական անբարոյականություն։ Ու երբ որ քաղաքական անբարոյականությունը իրավական գնահատական չի տրվում, քաղաքական անբարոյական միջավայրում ստեղծված ազգիլները կամ այդ անբարոյական միջավայրի արտադրական թափոնը հետագա գալիս է իշխանության, ինչպես որ դա եղավ 18 թվականին, եւ երկիրը տանում է այսպիսի փորձերի է բերում է այսպիսի ողբերգական հետևանքների։ Ես պնդում եմ ևս մեկ անգամ, սա քաղաքական անբարոյականության հետևանք է։ Մնացած ապացիալները, ցանկացած կազմակերպություն ու նախ պետությունը որպես ազգերի ինքնակազմակերպման բարձրագույն ձև ունի առաքելություն եւ ունի նպատակ։ Այդ առաքելությունն ու նպատակը ամրագրված է մեր անկախության հռչակագրում։ Երբ որ այսօր մենք իշխող ուժից լսում ենք տեսակետ, որ Արցախի անկախության ճանաչման շանս չի եղել ու չկա, սա խայտառակագույն քաղաքական անբարոյականություն է, սա նշանակում է իշխող ուժը թքում է հայ ժողովրդի, Հայաստանի Հանրապետության ու Արցախի վրա, դա նշանակում է, որ 88-ի ամբողջ շարժումը բլեֆ է եղել, դա նշանակում է, որ մեր զոհերը հանուն ոչնչի են եղել, դա նշանակում է, որ մեր պետությունը պետք է գոյություն չունենա։ Ու եթե դրան պատասխան չի տրվում այդ քաղաքականությանը, մենք բոլորս դառնում ենք քաղաքական անբարոյականության զոհեր, եւ անբարոյ քաղաքական գործիչները Հայաստանը տանում են կործանման։ Մեր պետության գույցան իմաստը եւ առաքելությունը Արցախը հայկական պահելն է ու Հայաստանի անկախության հռչակագրին տեր կանգնելը, այսօրվա իշխանությունը մեզ հաղորդում է եւ պնդում է, որ Արցախը պետք է լինի Ադրբեջանի կազմում հանուն այդպես կոչված խաղաղության։ Դա նշանակում է, որ Հայաստանին ուզում են զրկեն գործական իմաստից։ Հայաստան առանց Արցախի զրկվում է իր իմաստից, իր առաքելությունից, ընդհանրապես վերանում է նրա տարածաշրջանային նշանակությունը, վերանում է Հայաստանի գոյության իմաստը։ Հետևաբար Արցախի հայկականությունը պահելը նշանակում է տեր կանգնել մեր անկախության հռչակագրին և քաղաքական կյանքը դարձնել բարոյական։
քաղաքական անբարոյականությունով մենք հեռու չենք կարող գնալ, եւ ես համոզված եմ, որ Արցախի հայկական լինելը, Արցախը երբեք Ադրբեջանի կազմում չդիտարկելը, մեր բոլորիս պարտք է, առաքելությունը եւ բարոյականությունը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Ձևանյան, համեցեք պարոն Զաքարյան։